Ռուսական ռմբակոծությունները վնասել են Ուկրաինայի էլեկտրացանցերի գրեթե կեսը եւ բազմաթիվ քաղաքներ մնացել են առանց էլեկտրաէներգիայի։ Բացի այդ, քաղաքների մեծ մասը շարունակում է ականապատված մնալ։ Ուկրաինայի վարչապետը Եվրամիությունից ավելյալ օգնություն է խնդրել գազի լրացուցիչ ծավալներ գնելու համար։ Զելենսկին էլ նշել է, որ ավելի քան 10 միլիոն մարդ մնացել է առանց էլեկտրականության։ Իր հերթին Ռուսաստանն էլ մեղադրել է Ուկրաինային ռազմական հանցագործություն կատարելու մեջ այն բանից հետո, երբ սոցիալական ցանցերում սկսեցին շրջանառվել տեսանյութեր, որոնք ցույց էին տալիս ուկրաինացի զինվորների կողմից ռուս զինծառայողների ենթադրյալ մահապատիժները։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը բանակի միջմայրցամաքային հրթիռի արձակումից 1 օր անց հայտարարել է, որ միջուկային զենքով կպատասխանի մշտական սպառնալիքներին։ Այն բանից հետո, երբ սեպտեմբերին Կիմը հայտարարեց, որ իր երկիրը միջուկային պետություն է, Միացյալ Նահանգներն ուժեղացրել է ռազմական գործակցությունը Ճապոնիայի եւ Հարավային Կորեայի հետ, ցկտելով մեծացնել պաշտպանությունը տարածաշրջանում։ Հյուսիսկորեական հրթիռի փորձարկումը հստակ ցույց է տվել զենքի նոր համակարգի հուսալիությունը։ Կիմ Չեն Ընն անձամբ է վերահսկել հրթիռի արձակումը։ Վաշինգտոնը Հյուսիսային Կորեայի փորձարկումներին պատասխանել է Հարավային Կորեայի հետ իր զորավարժությունների ընդլայնմամբ, այդ թվում ռազմավարական ռմբակոծիչի տեղակայմամբ։ Շվեդիան հայտնել է, որ նախնական հետաքննությամբ հաստատվել է Հյուսիսային հոսք 1 եւ 2 խողովակաշարերում դիվերսիաների վարկածը։ Հիշեցնենք, որ պայթյունների հետևանքով սեպտեմբերին խոշոր արտահոսքեր են հայտնաբերվել ռուսական գազը Եվրոպա տեղափոխող խողովակաշարերում։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ պայթուցիկի հետքեր են հայտնաբերվել մի քանի տարօրինակ առարկաներում, նշել է Շվեդիայի դատախազը։ Ներկայում արդեն թույլտվություն է տրվել ստուգել դանիական գոտին եւս հետաքննությունը դեռ շարունակվում է։ Մեքսիկայում գտնվող Ագուասկալիենտես նահանգում ուղաթիռի վթարի հետևանքով զոհվել է 5 մարդ։ Ըստ նահանգապետի զոհվել է նահանգի անվտանգության տեսուչը, ուղաթիռի օթաչուն, կապիտանը եւ երկու հրաձիգները։ Ագուասկալիենտես նահանգի նահանգապետ Խիմենեսն ասել է, որ միջադեպի առնչությամբ հետաքննություն է սկսվել, սակայն ամեն ինչ վկայում է դժբախտ պատահարի մասին։ Նա նաեւ խոսել է օթաչուի հերոսական գործողությունների մասին, նշելով, որ ուղաթիռը վթարային վայրեջք է կատարել դատարկ տարածքում, բնակեցված տարածքի փոխարեն։ Կլիմայական գագաթնաժողովում Տուվալուի արտգործ նախարարը հայտնել է, որ իր երկրին այլևս հույս չի մնացել։ Այն դատապարտված է անհետանալու երկիր մոլորակի երեսից։ Այդ իսկ պատճառով Տուվալուի իշխանությունները որոշել են ժամանակից շուտ ստեղծել իրենց նահանգի թվային պատճենը եւ Տուվալուին տեղափոխել մետավերս։ 1 տարի առաջ իշխանություններն արդեն կոչ էին արել ամբողջ աշխարհին միավորվել գլոբալ տաքացման դեմ պայքարում։ Հիմա արդեն Տուվալուի համար այնքան էլ կարևոր չէ, թե քանի աստիճանով կբարձրանա գլոբալ ջերմաստիճանը։ Խաղաղ Օվկիանոսում գտնվող կղզի պետությունը կկործանվի ցանկացած սցենարի դեպքում։ Տարբերությունն այն է, որ եթե փորձեն դանդաղեցնել այդ գործընթացը գոնե մինչև դարի վերջ, ապա հնարավորություն կա փրկելու մշակույթը, պատմական ժառանգությունը եւ հենց Տուվալուի ժողովրդին։ Տուվալուի իշխանությունները որոշել են օրինակ ծառայել եւ առաջինը տեղափոխվել, այսպես ասած, վիրտուալ տարածք։ Պալեոնտոլոգները հայտնաբերել են երբևէ ապրած ամենամեծ կրյաներից մեկի բրածո մնացորդները։ Կրյայի այդ տեսակը շրջել է Եվրոպայի ծովերով դինոզավրերի դարաշրջանում եւ ապրել մոտ 70 միլիոն տարի առաջ։ Հնագետները նշում են, որ այդ արարածի երկարությունը 3.74 մետր է եղել։ Կրյայի մնացորդները հայտնաբերել է հյուսիսային Իսպանիայի Պիրենեյան լեռներում մի արշավական։ Մասնագետների խոսքով կենթանու ոսկորի մի հատվածը, որը դուրս է եկել կոնքի կողքից, թույլ է տալիս ենթադրել, որ այն ծառայել է որպես լրացուցիչ իշխարի սխմկանների համար, որոնք վերահսկել են կրիայի որովայնի կծկումը։ Հետազոտողների կարծիքով այն կարող էր օգնել հսկա կրիային առավելագույնի հասցնել իր շնչառությունը մեծ խորություններում։